Ռոբերտ Քոչարյանը մասնակցելու է առաջիկա խորհրդարանական արտահերտ ընտրություններին։ Այդ մասին նա ասել է Սպուտնիկ Արմենիային տված հարցազրույցում։ Թե ինչ ձևաչափով ու քաղաքական ինչ թիմով հարցին նավաղ է համարել պատասխանել, նշելով, որ դեռ երկար ժամանակ կա եւ իրավիճակն էլ դինամիկ փոփոխվում է ու դեռ էլի փոփոխվելու է։ Հիմա պետք է կազմակերպչական քայլերով ձևավորել այն միավորը, որով դու ներկայացել ես քաղաքական դաշտում, այն թիրախները, որոնց ուղղված է լինելու քո գործունեությունը։ Եվ այն ընտրողների զանգվածը, որի մասին դու մտածում ես, որ կարող են լինել քո ապագա հենարանը։ Սա է այս պահի հիմնական խնդիրը կոնկրետ ինձ համար եւ այն թիմի համար, որը ձևավորվում է իմ շուրջը, ասել է նա։ Ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանի խոսքով Ռոբերտ Քոչարյանին շուրջ շատերն են համախմբվելու։ Նա չի բացառում կմիանան նաև Թավշյա հեղափոխության որոշ մասնակիցներ։ Լավագույն առիթ են ձեռնեց Փաշինյանը պարոն Քոչարյանի համար, որ Քոչարյանը իրոք իր գործունեությունը հրապարակի։ Քաղաքագետ Արապապյանն առաջարկում է հանրաքվեով որոշել արտահերտ ընտրությունների անցկացման հարցը։ Ըստ նրա, այդ դեպքում այլևս արդիական չեն լինի այն խոսակցությունները, որ հրապարակը չի կարող ժողովրդի անունից խոսել։ Նրա խոսքով անհրաժեշտ են նաև սահմանադրական փոփոխություններ։ Արապապյանն անդրադառնում է նաև Շանթ Հարությունյանի դեռևս անազատության մեջ գտնվելուն։ Էապես տարբերվում, ասենք, սասնածռեր եւ մյուս գործից, որտեղ իր դեպքում մենք ինչ ունենք։ Վճիռ ուժի մեջ մտած իրավիճակա, որ մարդը արդեն բանտարկում։ Հիմա ինքը կարա ներումով, համաներումով ազատ արձակվի, որի դեպքում ինքը պիտի համապատասխան խնդրագիր գրի, որը նշանակում է ինքը պիտի ընդունի, որ մեղավորա, եւ վարչապետը, այսպես ասած, ընթառաջելով Շանթը դա չի ուզում։ Շանթի ուզածը, որ պիտի ինքը արդարացվի։ Հաջորդ տարի կփոխվի գյուղացիներին տրվող սուբսիդավորման ձևը։ Այս մասին հայտնել է գյուղատնտեսության նախարար Արթուր Խաչատրյանը, ամփոփելով իր պաշտոնավարման 100 օրը։ Գումարը տրամադրում է վերջնական սպառողին եւ ինքն է արդեն որոշում կայացնում, ումից ինչ սերմացու գնի, ումից վարելանյութ գնի, ումից ինչ պարարտանյութ գնի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Ղրղզստանի նախագահ Սորոնբայ Ժենբեկովին Ղրղզստանի անկախության օրվա առիթով։ Համոզված եմ, որ Հայաստանի եւ Ղրղզստանի ժողովուրդների փոխադարձ հարգանքի հիման վրա հիմնված բարեկամական հարաբերությունները այսուհետ եւս ամուր հիմք կլինեն մեր երկրների միջև արդյունավետ միջպետական փոխգործակցության, փոխշահավետ առևտրատնտեսական եւ մշակութային հումանիտար համագործակցության համար, ինչն էլ իր հերթին կնպաստի հայ-ղրղզական բազմավոլորտ փոխգործակցության ներուժի բացահայտման է, ինչպես ինտեգրացիոն, այնպես էլ բազմակողմ ձևաչափով գործող այլ միավորումների շրջանակում։ Այս քաղաքացիները նամակ են գրել Գերմանիայի Դաշնության կանցլեր Անգելա Մերկելի անունով։ Գերմանիայի դեսպանատան դիմաց հանուն ազգի յուրաքանչյուրիս քայլը նախաձեռնության անդամները բողոքի ակցիային իրականացնում ոչ ԼԳԲՏ քարոզին հանուն ավանդական ընտանիքի պահպանման եւ երեխաների իրավունքների խորագրով։ Նրանք մինչ այս բողոքի ակցիաներ էին իրականացրել նաեւ ԱՄՆ եւ Մեծ Բրիտանիայի դեսպանատան դիմաց։ Նախաձեռնության անդամ Հրայր Կոստանյանը նշում է. Վերջերս Գերմանիայի դեսպանը օգտվելով գերմանացի հարկատուների գումարներից 30,000 եվրո դոլար է հատկացրել ԼԳԲՏ համայնքին, որպեսզի նրանք քարոզ իրականացնեն Հայաստանի Հանրապետության տարածքում, այդպիսով քարոզելով, գովազդելով այլասերվացությունը։ Ֆրեզնոյում բացվում է Վիլյամ Սարոյանի տուն-թանգարանը, հենց այս տանն է Սարոյանն անցկացրել կյանքի վերջին 17 տարիները։ Այստեղ է գրել աշխարհահռչակ ստեղծագործություններից մի քանիսը։ Սարոյանի տան արտաքին տեսքը չի փոխվել, ամեն ինչ հենց այնպես է, ինչպես եղել է գրողի այստեղ բնակվելու տարիներին։ Սարոյան Հաուս նախագծի համակարգող Ավակ Սիմոնյանը Ամերիկայի Ձայնին ասել է, որ տուն-թանգարանի հիմնական նպատակն է ապահովել Սարոյանի եւ նրա ժառանգության վերածնունդը։ Մենք որոշեցինք ստեղծել այնպիսի թանգարան, որը կլինի նորարական, կլինի ինովացիոն լուծումներով եւ հիմնականում թվայնացված ցուցանմուշներով, որպեսզի նորը շատ բան ցույց տանք Սարոյանի մասին։ Խորհուրդ եմ տալիս չայրել ոչ մի կամուրջ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներդիմում քաղաքագետ Ստյոպա Սաֆարյանը հիշեցնելով, որ անգամ հանրապետական կուսակցությունը, երբ հավաքում էր ձայների մեծամասնություն, միևնույն է, երկրի կառավարումն իրականացնում էր կոալիցիա կազմելու ճանապարհով։ Նույնիսկ եթե այս պահին ընդունենք, որ
քաղաքացական պայմանագիր կուսակցության ստեղծած դաշինքը Երևանի ավագանու ընտրություններում ունակ է վերցնելու, ենթադրենք, թե տեղերի բացարձակ մեծամասնությունը, միևնույնն է, ամբողջ երկրի մակարդակով իշխանությունը պահելու համար ինքը կարիք է ունենալու դաշինքների։ Իսկ թե ինչու հանրապետական կուսակցությունը Երևանի ավականու ընտրություններին թեկնածու չի առաջադրել, քաղաքագետի համար միանգամայն հասկանալի է։ Խուսափելով այժմ ֆիքսել իրենց ցուցանիշները, հույս եմ փայփայում, որ միգուցե այս ընթացքում ինչ-որ իրենց օգտին ինչ-որ զարգացումներ կլինեն և շանս կունենան մնալու կամ վերադառնալու քաղաքականություն։ Այս պարագայում ես լրիվ հասկանում եմ, թե ինչու են իրենք չմասնակցության որոշումը։ Ստեփան Սաֆարյանը կարծում է, որ նոր իշխանություններն այսքան շուտ չէին նախատեսում Երևանի ավականու ընտրությունները, սա սաբոտաժի հետևանք էր, որը հրահրել է հենց հանրապետական կուսակցությունը։ Երբ Նիկոլ Փաշինյանը ու իր թիմը հասկացան, որ կոնտրհեղափոխության օջախներ այսպես վերադասավորման և առաջին գրոհին են պատրաստում, իսկ դա ակնհայտ էր, ներեցեք, տեսանելի էր, որ նրանք սպասում են 100 օր լրանալուն, արդեն սկսեցին քաղաքական անդիմախությամբ հանդես գալ ՀՀԿ-ի, այսպես դեմքերը Արմեն Աշոտյան, Արփինե Հովանեսյան, մյուս, և դրա համար զարգացումներ արագացել։ Մյուս կողմից հանրային ծառայությունների որակի վատթարացումն էր ստեղծում վտանգավոր իրավիճակ։ Օրինակ աղբահանության մակարդակում տեսնում ենք, որ ակնհայտ անիշխանություն է նկատվում, սանիտեկը չի աշխատում, ընդհանրապես պարզ է, թե ինչու հանկարծ այդ ընկերությունը սկսեց չաշխատել Տարոն Մարգարյանի հրաժարականով և այլն։ Եվ Երևանում թողնել չձևավորված իշխանություն, անիշխան Երևան թողնել, դա չափազանց վտանգավոր է։ Դրա համար կա հանրապետությունում կա հակասական իրավիճակ, բայց հստակ գործադիր իշխանություն է աշխատում, Երևանում այդ իշխանությունը չկա եւ դա երկար թողնել, կարծում եմ, շատ սխալ կլիներ։ Հիշեցնենք, որ Երևանի ավականու արտահերտ ընտրությունները կանցկացվեն 2018 թվականի սեպտեմբերի 23-ին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողով գրանցման համար փաստաթղթեր է ներկայացրել 13 քաղաքական ուժ։ 6 տարի ազատազրկման դատապարտված Շանթ Հարությունյանին ոչ ոք ազատություն չի առաջարկում։ Պնդում են նրա որդին եւ զարմանում, թե ինչպես կարելի է պատժի մեղմացումը ներկայացնել որպես ազատություն։ Դա սուտ է, Շանթ Հարությունյանին ոչինչ չեն առաջարկել։ Մամուլով ժողովրդի մեջ կա, ինձ անդդ փողոցում ասում են, հայրը ինչ դուրս չի գալիս, իբր իմ հոր կամքով է բանտ նստել է եւ նա չի ուզում դուրս գա։ Ասեմ, որտեղից գիտեք, բա թե ինչ մարդիկ ասել են, որ Շանթն է հրաժարվել, նման բան չկա։ Վարչապետի մամուլի խոսնակ Արման Եղոյանը ասել է, որ վարչապետ ընտրվելու հենց առաջին օրերից Նիկոլ Փաշինյանը զբաղվել է այդ հարցով եւ պարզել, որ Շանթ Հարությունյանի եւ խմբի ազատ արձակելու հարցում կառավարության ունեցած միակ օրինական լծակը կալանքի ռեժիմի փոխելն է։ Շանթ Հարությունյանը կարող է ազատ արձակվել ցանկացած պահի, երբ համաձայնի ստորագրել պահման ռեժիմը փոխելու համար անդրաժեշտ փաստաթղթերը, իր Facebook-յան էջում գրել է Արման Եղոյանը։ Շահեն Հարությունյանը արձագանքում է, որ պատժի կրման այս փոփոխությունն առաջարկել է նաև Սերժ Սարգսյանի իշխանությունը, ըստ նրա կա քաղաքական հաշվարկ հորը բաց չթողնելու հարցում։ Մեր երկրի վարչապետը ոչ մի խնդիր չի տեսնում հայ-ռուսական հարաբերություններում, ու խնդիրները միայն կնճիռներ, այսպես ասած, դիտարկում է որպես վարորդական իրավունքը, որպես այդպիսի մանր չնչին երևույթներ, ուստի այն մարդով դու հանդես է գալիս Ռուսաստանի արտաքին քաղաքականության դեմ Հայաստանում, կոնկրետ Հայաստանում, բնականաբար պետք է մնա բանտում, ինչպես Սերժ Սարգսյանի օրոք։ Նա չի բացառում հնարավոր ճնշումը Ռուսաստանի կողմից։ Արդյոք մի օր, օրից մի օր մի հանդիպման ժամանակ ռուսական կողմը չի ասելու, եթե դու մեր այդ հարաբերությունը խորացնում ես ու կարծում ես, որ մենք դաշնակիցներ ենք, բարեկամ եղբայր պետություններ ենք, ապա այդ ինչպես է լինում, որ ազատ է արձակվում հստակ ոչ ռուսական կողմնորոշում ունեցող քաղաքական գործիչը։ Նիկոլ Փաշինյանը դրա պատասխանը բնականաբար չէր կարող ունենալ։ Շահեն Հարությունյանը հիշեցնում է, որ հեղափոխության օրերին եւ դրանից առաջ Նիկոլ Փաշինյանը բազմաթիվ անգամ է ասել, որ Շանթ Հարությունյանը քաղբանտարկյալ է եւ նոր Հայաստանում քաղբանտարկյալներ չեն լինելու։ Վերջին անգամ Նիկոլ Փաշինյանի հետ զրուցել եմ Շանթ Հարությունյանի հետ կապված մայիսի վերջին, մայիսի կեսերին, արդեն իր վարչապետ ընտրվելուց հետո։ Ընդհանրապես շարժման օրերին մտքիս ծայրով անգամ չեմ անցկացել նրա հետ խոսեմ, արդյոք Շանթը ազատ է արձակվելու թե չէ հաջողության դեպքում, որովհետև ես հավատացել եմ Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ ինքը դատական համակարգին չի միջամտելու, իսկ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն էլ շատ անգամ նշել է, որ Հայաստանում քաղբանտարկյալներ չկան։ Այդ դեպքում ինչպես է կարգավորվելու Շանթ Հարությունյանի հարցը։ Նա կարող է հանգիստ դատախազին միջնորդություն ներկայացնել,
կամ հորդորել կոչանել, որպեսի դատախազը որոշակի ընթացակարգ սկսի, դիմի դատարան և գործը վերաբացվի։ Շահեն Հարությունյանը զգուշացնում է, որ եթե մինչև Ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը չլուծվի Շանթ Հարությունյանի արդարացման հարցը, ապա ինքը անհնազանդություն կիրականացնի և հոր քաղբանտարկյալ լինելու մասին կհայտարարի Ֆրանսիայի նախագահ Մակրոնի և մյուս ղեկավարների մոտ։ Հիշեցնենք, որ ցեղակրոն կուսակցության առաջնորդ Շանթ Հարությունյանը ձերբակալվել է 2013 թվականի նոյեմբերի 5-ին։ Ուսումնական նոր տարվա մեկնարկի հետ առանց այդ էլ առկա տրանսպորտային խնդիրները կրկնապատկվում են։ Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետ Հենրիկ Նավասարդյանը պնդում է, որ աշխատանքներ են տարել, որպեսզի այս անգամ ամենամյա պատկերը չկրկնվի։ Դեռևս հուլիս ամսվա կեսերից մենք հավաք ենք կատարում սպասարկող կազմակերպության ղեկավարության և հարցադրումներ ենք առաջ քաշում, որպեսզի կարողանան նորմալ ավտոմեքենաները ևս մեկ անգամ վերանայել, տեղտիկ կամ վիճակը կարգի բերել, որպեսզի սեպտեմբերի 1-ին ամբողջությամբ պատրաստեն։ Ամռանը Երևանում խիստ պակասում է ուղևորականակը, այդ իսկ պատճառով նախապես հանձնարարական է տրվել ուղևորափոխադրող ընկերություններին մինչև սեպտեմբերի 1-ը կազմակերպել վարորդների հանգիստը, տրանսպորտային միջոցները նորոգել ու թարմացնել շարժակազմը։ Այսօրվա վիճակով մեր սպասարկող մեքենաների թիվը միկրոավտոբուսները շուրջ 900-ից 950-ն է, իսկ ավտոբուսներին մոտավորապես 360-ից 370-ն։ Իսկ սեպտեմբերի 1-ից հետո մենք կունենանք շուրջ 450 ավտոբուս սպասարկող ամեն օր և 1100-ից ավել միկրոավտոբուսներ սպասարկող։ Այսինքն այդ մեքենականակը շուրջ 300 մեքենականակով կավելանա սեպտեմբերի 1-ի դրույթյան։ Բացի այդ, ճանապարհային ոստիկանությունը մինչև սեպտեմբերի 30-ը կուժեղացնի հսկողությունը դպրոցների, մանկապարտեզների մոտ, արդեն իսկ իրականացվել են որոշ աշխատանքներ։ Միաժամանակ յուրաքանչյուր տարի Երևանի քաղաքապետարանը ճանապարհային ոստիկանության հետ համատեղ աշխատանքներ է կատարում և գծանշման աշխատանքները թարմացնելու դպրոցի շրջակայքում եղած հետյոտային անցումների և մանկապարտեզների և ուսումնական հաստատությունների։ Ինչ վերաբերում է Երևանի հասարակական տրանսպորտի նոր ցանցի մշակմանը, վարչության պետը տեղեկացրեց, որ այն գրեթե պատրաստ է և շուտով կներկայացվի հանրային քննարկմանը։ Շարորփողոցի բարձրահարկ շենքերի բնակիչները վիճում են, թե ում մուտքի աղբն է ավելի շատ։ Արդեն 17 օր է այս շենքերում աղբահանություն չի իրականացվում։ Մի 15 օր է քաշելու, որ մաքրեն է զիվիլը։ Եթե սկսեն լապատ կամ մցնեն, ավելի հոտ ու խոն այդ խոլերան բարձրանալու է վերև։ Հենց հոտը այդ ձև չի գալի, քանի որ ձերտված չի, մեռած է ինքը։ Ըստ բնակիչների, նախկինում աղբահանության խնդիր չի եղել, աղբը լցված մնացել է առավելագույնը 2 օր, այս վիճակը կասկածների առիթ է տվել։ Դե ով ում հետա պրինցիպ ընկել, ինչ են արել, դա մեզի չի հետաքրքրում ընդհանրապես։ Մենք մարդ ենք, այսի ամբողջ մի 145 բնակարան մենակ է շենքն ունի։ Հոտը, մանավանդ առաջի, երկրորդ, երրորդ հարկերը խայտառակ վիճակա։ Անհնար է, էլի դիմանալու ենք, ասեք, եթե քաղաքական հարց է, էլի դիմանալու ենք, մեկ է, մեզ չեն կարա վնասեն։ Սանիտեք սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունից բնակիչների զանգերին պատասխանում են, որ կամ մեքենաներն են անսար, կամ էլ ազատ չեն, մինչդեռ բնակիչները հաճախ են տեսնում հարևանությամբ գտնվող սանիտեքի գրասենյակի տարածքում ազատ շրջող մեքենաներ։ Դնենք, վառենք, բաժարնին կանչենք, գանչերի կողները սա։ Տեղասեն հանցագործություն արեցիք, բայց հիմա էսի հանցագործություն չի, որ իրենք անում են։ Բնակիչներն ամռան շոգորերին ստիպված են պատուհանները փակ պահել ոչ միայն հոտի, այլ նաև ճանճերի պատճառով։ Իմ թոռներին ես ծորեն ուղարկել եմ իրա հոտ, ճանճերի ու ես հոտի պատճառով։ Այնքան ճանճկով, որ ամոթել ասում եմ, հախել եմ դուրս, հենա իմ ախպերն եկել ասում եմ, ինչի յուրա եկել, ինչ եմ տանում։ Բազմաբնակարան շենքերի բնակիչները բողոքում են նաև համատիրություններից, խնդիրը կապելով նաև նրանց հետ, ասում են, բոլոր վճարումներն անում են, սակայն չգիտեն, թե գումարն ուր է գնում։ Գյումրեցի Աննա Մկրտչյանը չի թաքցնում հուզմունքը։ Մի քանի րոպեից անձամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանից է ստանալու գերազանցության մեդալը։ Այս տարի շատ փոփոխություններ տեղի ունեցան, կրկնակի հպարտություն եմ զգում, որ իմ մեդալը ստանալու եմ հենց վարչապետի ձեռքից։ Աննայի դասընկերը Միասնիկ Խաչկալյանը լավ սովորելու իր բանաձևն է առաջարկում։ Եթե մարդը ունի նպատակ, ինձ թվում է ինքը կգնա դեպի այդ նպատակը, եթե ինչ-որ
ցածր քննադատականները կարող են խանգարել, ինքը պետք է լինի շատ աշխատասեր, փորձի ուղղել իր սխալները, աշխատել իր վրա։ Մրցանակակիրների թվում են նաև կենգուրու և մեղու մրցույթի միջազգային առարկայական օլիմպիադաների հաղթողները, որոնք ներկայացնում են Երևանն ու Հայաստանի մարզերը։ Մարզերի մասնակցությունը շատ-շատ մեծ է։ Շատ մեծ է, և կենգուրուն և մեղուն մասնակցում են նաև գյուղական համայնքների դպրոցները, ամենահեռավոր նույնիսկ գյուղերի։ Այս տարի կենգուրու միջազգային մաթեմատիկական մրցույթին մասնակցել է 43,941 դպրոցական, որից 10-ը հաղթողներ են, իսկ 1,646-ը մրցանակակիրներ։ Մեղու հայերենի մրցույթի մասնակիցների թիվը 38,743 է։ Մրցույթը շատ հետաքրքիր ու գրավիչ է, և հաստատ ինչ-որ բան տալիս է երեխաներին։ Այն ինչ որ մենք ենք տեսնում, մենք ենք լսում, հաստատ ինչ որ մի բան սովորում են։ Այնինչ չգիտեին, իրենք մրցույթի միջոցով բացահայտում են։ Իհարկե մրցույթները մեր գիտելիք չեն ստուգում, դա թեստավորում չէ, այլ նպատակն է հրավիրել երեխաներին մաթեմատիկայի աշխարհ, մայրենի աշխարհ։ Բաղրամյան 26-ում մրցանակակիրներին շնորհավորեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ընդգծելով, որ բնության մեջ չկա ավելի կարևոր բան, քան կրթությունն է։ Սովորաբար ինչպես էր ընդունված կամ ինչպես էր ընդունված ընկալել հաջողության ճանապարհը ոչ հեռավոր անցյալում, դրա համար անհրաժեշտ էր ունենալ լավ ծանոթ, դրա համար անհրաժեշտ էր ունենալ լավ բարեկամ, դրա համար անհրաժեշտ էր ունենալ լավ թիկունք, դրա համար անհրաժեշտ էր ունենալ լավ հմտություններ, որոնք կապված չեն կրթության հետ, ավելի շատ բնազդական։ Ես ուզում եմ ասել, որ նոր Հայաստանում հենց սա է փոխվել, որ ձեզնից յուրաքանչյուրի հաջողությունը կախված չէ ուրիշներից, ձեզնից յուրաքանչյուրի հաջողությունը կախված է ձեզնից։ Նիկոլ Փաշինյանը նկատեց, որ կառավարության առաքելությունն է ստեղծել հնարավորությունների հավասար և ընդլայնված դաշտ, որից կարող են օգտվել բոլորը։